Հոլանդական Farm Free տեսընկերության մասնակիցն արդեն Գյումրիում է։ Եկել է տեղի ֆերմերների հետ ցանելու Հոլանդիայից մարզներ կրված կարտոֆիլի 3 տեսակի սերմացում։ Մեր կազմակերպությունն ունի միջազգային ճանաչում, մենք աշխատում ենք Արգենտինայում, Լեհաստանում, Նիդերլանդներում, Բելգիայում, Չինաստանում, ինչպես նաև Եգիպտոսում։ Փորձում ենք էլ ավելի ընդլայնել մեր բիզնեսը, այդ իսկ պատճառով հիմա այստեղ Հայաստանում ենք։ Կարտոֆիլի վերամշակման արտադրամաս 35,000 տոննա ծավալով։ Սա ուղղակի փրկություն է կարտոֆիլագործներից համար։ Դրա համար ես լորեցիների կողմից այստեղ եմ, հույս ունենալով, որ այդ գործարանում կարող ենք նաև մենք իրացնել մեր արտադրանքը։ Փորձնական փուլում կարտոֆիլի սերմացում կտրամադրվի Շիրակի մարզի 4 և Լոռու 1 ֆերմերային տնտեսության։ Կարտոֆիլի վերամշակման հոլանդական փորձն հաշվի առնելով, փորձագետը պատրաստ է տեսնել նաև, թե ինչ տեխնոլոգիայով են աշխատում հայ ֆերմերները։ Այժմ մենք փորձում ենք ճանաչել, թե ինչպես են այստեղ գյուղատնտեսներն աշխատում։ Ուզում ենք անմիջապես ֆերմերի հետ պարզել, թե ինչպես կարող ենք միասին աշխատել և կարտոֆիլի բիզնեսը ավելի բարձր մակարդակի հասցնել։ Տարբեր երկրներում աշխատելիս մենք շատ մեծ փորձ ենք ձեռք բերել և կցանկանայի կիսվել մեր փորձով ձեզ հետ։ Մենք կարող ենք դասակարգել, հա, ունենք նաև սովետական արտադրության նախկին մեր սովետական արտադրության գործիքները, ինքը դա որոշել որ տեխնիկայով որ ուզենք ցանկանենք, մենք այդ տեխնիկայով ցանկացած նաև իրացման հարցն են իրանք լուծելու, դա շատ կարևոր հարց է և գտնում եմ, որ սա մեծ քայլ է դեպի գյուղատնտեսությունը, այստեղ հաստատ աշխատատեղեր են աճելու, սպառման շուկա է ձևավորվելու, և հաստատ գյուղատնտեսության մեջ որակներ է փոխվելու։ Կարտոֆիլի այլյուրի, այսինքն ֆլեյքի արտադրության մեջ ամեն սորտի կարտոֆիլ չէ, որ կարելի է օգտագործել։ Առայժմ ներկրվել է 3, Ջիլի, Ֆոնտանե և Ենովատոր ուշահաս սորտերը։ Մարզի ֆերմերները լավատես են, որ հայ-հոլանդական համագործակցության արդյունքում կշահի միայն մեր գյուղատնտեսությունը։ Այդ 3 սորտերը պետք է մենք ցանենք, չնայած երկուսը մեզ ծանոթ է, մենք դրանք ցանած ունենք, բայց պետք է ցանենք հոլանդական սխեմայով, հոլանդական տեխնոլոգիայով, հոլանդական պարարտացման նորմատիվներով, որպեսզի արդյունքը իրենք տեսնեն, փող պետք է դնեն, հետևաբար մարդը պետք է համոզված լինի, որ իզուր փող չի դնում, էլի մեզ վստահում է, բայց իրանց տեխնոլոգիային ավելի լավ է վստահում։ Մենք այդ սորտերի 2-ի նկատմամբ արդեն փորձ ունենք, որ ունեցել ենք այդ սորտերը, այստեղ մշակվել է, և բավականին էլ բարձր բերք ենք ստացել, իսկ եթե այսօր իրացման շուկան ավելի լավ է մեզ հնարավորություն տալիս, իսկ այս պարագայում կարելի գյուղատնտեսության մեջ ավելի լավ ներդրումներ անել, այսինքն կոնկրետ լավ նորմալ հանքային պարարտանյութեր դնել, նաև ունենալ լավագույն ագրոքիմիական կազմով հողամհող, որը շատ կարևոր նախադրյալ է որակյալ և բարձր բերք ստանալու համար։ Մենք մերը գիտենք, մենք մերով աշխատում ենք, վատ բերք էլ չենք ստանում, բայց իրենց համեմատ կես բերք ենք ստանում։ Հիմա մարդը եկել է, որ մեզ սովորացնի իրանց տեխնոլոգիան, հետագայում նաև հնարավորություն կլինի իրանց տեխնիկան ներկրման։ Հաշվարկներն արդեն արված են հոլանդական տեխնոլոգիայով և տեխնիկայով կարտոֆիլի մշակումը Հայաստանում, նույն ծախսերի դեպքում առնվազն 30%-ով ավելի եկամուտ կբերի ֆերմերին։ Ընտրված 4 փորձատաշտերից առաջինը Կառնոտ համայնքն էր։ Առաջիկա 5 օրերի ընթացքում ներկրված ծերմացում փորձնական կցանվի նաև Ազատան, Բենյամին և Մեղրաշատ, ինչպես նաև Լոռու մարզի Ստեփանավան համայնքներում։ Մարենե Տերբենյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։